Հայտարարվել է, որ համազգային դիմադրության շարժում է սկսվում, Հայաստան դաշինքն է հայտարարել, կասեք, որն է միանալու պատճառը, ինչու եք եկել այսօր ազատության հրապարակ։ Ես ավելի, ճիշտ է, պետք է միավորվեն բոլորը, բայց ես ավելի շատ եկել եմ հանրահավաք, բայց ես համարում եմ, որ սա դատավարության առաջի օրն է, դա ակնկալում եմ, որ գերագույն գլխավոր արժեքը, այն որ մեզի ասում են ժողովրդի ժողովուրդ ջան, դուք մեր գերագույն գլխավոր արժեքն եք, բայց իրականում ով է ժողովրդի շանթերն է։ Ես հավաքվելու ենք, այս առաջին իսնա, տգետների ոհմակին, իրանց ոհմակապետով պիտի դատավճիրը կարտանք, եվ ես 3-4 նիստ, 4-որդին որ իրանց կբերենք, ստեղիցել, որ ուղիք տանենք հրապարակ մոտա, այլի, հենց ընդեղ պտի բանանենք, իսկ որ ազգովի հավաքվելու են, գիտեք ես որ, Ղարաբաղը տվել շուշ, ես է դրանք ել չեմ խոսեմ, դրանք հնացած բան եմ համարը, հնացած, բայց հենց դրանց համար ենք բտի պատասխան տան, դրամասի խոսքը չի, խոսքը դրամասի չի, որտե մենք առավոտը ամեն առավոտ զարդմեք մեսուտ կասում են, ամեն առավոտ, ասենք եթե հանգարս Նիկոլը, ինձ թվում է ֆիզիոլոգիական շեղումով ծնված մարդիկ են, օրինակ նայեք, չեմ էլ մեղադրեմ, 41 տարեկան մեկը կա իր աշխատակազմից, չի պսակվի, շատերը պսակված չեն, ու ասում են, հա, մեր երեխեքը զովան, իրանք պսակված չեն, իրանք երեխի ու քաղցրություն չեն տեսել, էլ ինչ եք մարդ, էլ ինչ եք մենք հիմա հավաքվել ենք, նորից բաներ ասելու, չէ, մենք անելու բան ունենք, ասեցինք, խնդրում եմ մի հատ էլ հարցրեք, պատրաստում եք մինչև վերջ պայքարել, մինչև վերջ կար, եթե օրինակ դուք ինչ եք, ես հայլի ակումբում եմ շուշուտ, իմ տեսակետը հայտնում եմ, հայլի ակումբում, վավշ է, Արմինե ու Հայանի մոտ եմ շուշուտ գնեմ, հրապարակ որաթերթում, հա, ես ասում եմ են ինչ-որ տենում եմ, որեմ եմ, եթե ես տղեն, հանգարդ, ասնենք երեխա ժամանակից, ու գիտեք ինչ կա, ասենք մեկ չել ամութա, որ ինքը կալում է ազգային ժողով խոսալու, սնցա, ես արդեն վախեմ եմ, չգիտեմ խնդամ, թե չէ, սնց մի հատ խփեմ իրան սնց ժխշեմ, ամեն ասենք, արա, երկրի ղեկավար եք ոչ բարով, իրոք ոչ բարով, ինչ որ ջան ձեր ցավը տանեմ, եթե չի ստորա, ի՞նչ փաստաթուղթ պետք է ստորագրի, ասենք ես անամ, ես համարում եմ այդ ամեն ինչ արդեն ստորագրված, թող լեզու պապանձվի, ես ուզում եմ Նախիջևանել, մերնելի, Ղարսնել, Էրզրումնել, մենակ ես չէ ամբողջա մերը ողջ ազգը, բայց ասեմ ձեզ, պարս, իրանք զզվում են Արցախ բարից, ես ոհմակը, ես որվա, Արցախ բարից զզվում են, դրա համար իրանք օգտագործում են Ղարաբաղ, այն որ ասում են Արցախը մերն է եւ վերջ, հիմա էլ Արցախը, հələ մեկ-մեկ էլ ես միամիտ պատգամավորներին ասում են խիչ, ինչի՞ չես գնում Արցախ, անկոչուրա ինչա, հետը վաղը մերի բանը, մեկ էլ բանը, Իլհամ չի ալնը, հա, Իլհամը Փաշինյանը այնչը, կկանչի են իրան Արցախ, իրա այդ ծայ կխմեն, իրանց լեզով ծայ է, մենք չայ ենք ասում, էլ իրա այդ ծայ կխմեն, այդենց կմտնեն ընդեղ մսկիթ, ինչ ալախ կանեն, կպրծնեն էլի, աղբերան են, ուրիշ ինչ կա, ու որոշնեն էլ, որ մեղ ադրում են ռուսներին, այս պայքարը ձեր ազգին ծառայելուց, ինքը ստրտով կուզի նա էթա, ասենք հլը դաժե ինքը դաժե մոմա վարըն, որ ասենք ես մի անգամ էլ եմ ասեմ, մարդ կա, ռոշ մարդ, գիշերը պարգմա, առավոտ ասենք մա մերել է, ասենք եթե իր հետել սենց բանալի, չնայած մեր դենց բաղ չկա ասեմ, մենք դենց բաղ չենք ունենա, հա, եթե իր հետել սենց բանալի, ասենք ինքը էդի ավելի շատ կգերադասի, բայց իրա ինքը այսօր ընդեղ արդեն սեփականացրված անձնավորություն է ինքը, են նախկինում են մեծը հարուկներ կան է, որ իրանց անունը դրել են գործարար, բան, դրանք արդեն իրանց սեպականաշնուրը դրել են գրպանը, հասկանում եք, ու մի բան էլ ես զարմանում եմ էլի, մեկ շնչի, մենք 2.5 միլոն ենք, հա ոնց որ տեսե, մեկ շնչին տեսեք ինչքան ոստիկան կա, առաջ կարմիրը գիտեք, հիմա սև բերետավորել կա, գիտեք, ասում են կանաչ էլ կա, ինչի համար են բերել սե, ինչի համար եք բերել սե, հլասեք, մենք դրանցը ժամանակին ասում ենք գործվողներ, հետո սրանց անունը դրին գործակալ, որ չնեղանան, հիմա սրանք ասում են դրանք հայրենասեր է,
Դրանք սա հայրենասերն են։ Նայք հայրենասերն են։ Նորակալ եմ ձեզ շատ։